Բարև ձեզ, դուք գիտեք, որ ես 8618 տարին մեկ եմ այսպես տեսաուղերձներ հղում, բայց եթե տեսաուղերձներ եմ հղում, ուրեմն մի բան կա, որ հղում եմ այդ տեսաուղերձները։ Ամենակարևորն այն է, որ ես մեր հանրությունը, հայությունը, նրա էլիտաները, կուսակցությունները, ընդդիմությունները, հազար ներողություն, մտավորական արվեստագետները, ուղղակիորեն չեն հասկանում, որ իրենք ապրում են հայոց պատմության մեջ, այսինքն պատմության մեջ իրենք պատմական դեմքեր են բոլորը։ Այժմ 2024 թվականի փետրվարի սկզբին, երբ Արցախի հանձնումից անցել է 5-6 ամիս, հայ ժողովրդի 70%-ը, լավ 60%-ը համոզված է, որ Արցախը հանձնել էին 90-ականներին։ Բայց հիմա այդ նույն էլիտաները, այդ նույն ընդդիմադիրները, գործիչները բոլորը միահամուր կերպով պայքարում են, որ 7-րդ դասարանի դասագրքում ինչ-որ բան սենց չի, նենց է, հասկանում եմ, 7-րդ դասարանի դասագիրքը շատ կարևոր բան է, շատ կարևոր, բայց հիմա, երբ ձեր աչքի առաջ ձեր ժողովրդի մեծամասնությունը, ասում են Ղարաբաղը հանձնել էին 90%-ին, այսինքն ազատագրելուց առաջ, ու ոչ ոք ձայն չի հանում, իրանք ընկնում են առաջին դասարանի այբեներանում սենց է գրած, ընդեղ սենց է գրած, այդ ինչ պաթոս է, պաթոսն է, որ մենք մեր պատմությունը հազարամյակներ, մեր արժեքները, մենք խիզախ ենք, մենք չենք հանձնվելու, մենք ընտանիքասեր ենք, մենք հայրենասեր ենք, մայրասեր ենք, կարա տենց են լինում մայրասերները, ընտանիքասերները, տենց են լինում զինվորի մայր, են ծեցում, գնում հանձնվում են սենց, պես չի, ես որ ասում եմ պես չի, ես ճիշտն եմ ասում, ես ճիշտն եմ գրում, Եվ ասեմ, որ այդ գիրքը հայոց պատմությունը, որտեղ նկարագրվում է ամեն ինչը, գիտեք ինչ է նկարագրվում։ Նկարագրվում է, որ հենց 2024 թվականին, երբ որ մարդիկ սենց խելահեղության նոպաների մեջ հիվանդագին ձևով ասում էին, որ Արցախը սենց Արցախն է, սենց մեր քաղաքական էլիտաները, մեր կուսակցությունները, մեր գլուխները, մեր լուսավոր այրերը զբաղվում էին հայոց պատմության գրքի, եսի ինչ ուրիշ բաների մեջով, ինչ որ ճառեր էին ասում էլի նորից պաթոսով, այո, մեր ազգի բանը, արա դու խայտառակ եք լնելու բոլորը։ Ես պայքարողներին չեմ ասում, ես ասում եմ նրան, ով որ չի հասկանում այսօրը, քաղաքական էլիտան, մտավորականությունը պիտի մարդկանց բացատրի, որ եթե դու սիրելիս, քո ժամանակաշրջանը 25 տարով հետ ես տալիս, խառնում ես իրար, դու թքում ես քո այսօրվա մեջ, դու բղծում ես քո ներկան, դրանով ջարդելով քո անցյալը, ապագայի մասին խոսք չկա, մեկա դուք ունեք ապագա կա ձեր համար, իսկ անցյալը պղծվում է հենց այսպես ձեր աչքի առաջ, ոչ թե որ ինչ-որ մեկը պատմության գրքի մեջ գրեց, որ Տիգրան մեծը սենց չի արել, են մեկն էլ հայ չի եղել, են մեկն էլ թուրք է եղել, այտենց չի պատմությունը կերած, պատմությունը կերած, որ այսօր դուք հենց հիմա ոչ մի բան չարեցիք, հենց այսօր ֆրֆռում եք, ոչ մի բան չեք անում, այո, քաղաքական էլիտաները ոչինչ չարեցին, ամեն ինչ նշել եմ, թե ինչպես էին իրենց պահում 90-ականներին, 2013 թվին ինչ էր արեցին, 14, 15, 16, 18, այս ամեն ինչը կա, վերցնենք միայն Երևան քաղաքը, ում հարցնես, ահ, ես սիրում եմ Երևանը, սիրում եմ այս մոնումենտից, երբ որ սենց, սիրում եմ երգեր են գրում, խոսում են բանաստեղծություններ, մի խոսքով սենց մի հատ սենց պաթոս, երբ որ նախանցյալ նոր տարուն կառավարության շենքի վրա այսքան ծակեր բացեցին, քանդեցին, այդ մտավորականությունը, այդ երկողները 150 դրամի համար իրենց մայրերին հանում էին ոտներ, հիմա այդ ոտը ամեն ինչ ճեղավին, չի դեպ ձենը չի լսվում, հիմա ես ես մի ամիսա նկատում եմ, որ թենիսի կորտերն են ուզում վերացնեն, ինչ որ մարդիկ դրա համար պայքարում են, բայց որ հարցնես մեկին Երևանց ու ասես, այս թենիսի կորտերի մոտով դու ամեն ասում ես, քո եղբայրը ընդեղ գնում է թենիս է խաղում, մեկը գալիս այնտեղ առողջության համար կարևոր բան է, մեր քաղաքում սենց ենք սովորել, գեղեցիկը, ախպերը լավարա, ախպերի այս էլիտան, որը պիտի շարժուն լինի, որը պիտի կարողաներ, դուք պատկերացնու՞մ եք Եվրոպայում ինչ կանեին, եթե միա ծառ կտրեին, եթե միա կորտ պակեին, սա պատմական իրողություն է հայ հանրությանը եւ էլիտային, Երևան քաղաքը չի հետաքրքրում, քաղաքի մասին մտածել ես էլիտայի համար այն է, որ ինքն էլ գնա դառնա ավականի, նստի այնտեղ, ինչ որ փորձի, ինչ որ բաներ ասել, այդ էլ ինչպես միշտ կրվի, թողի գնա, այդ գիրքը քաղաքական չի, նա քաղաքական նպատակներ չի հետապնդում, այդ գրքում անուն ազգանուններ չկան, բայց այդ գրքում կա, թե ով ինչ արեց երբ, վա, իշխանությունները սենց, ընդդիմությունները սենց, յա, բա 2013 թվին, որ դու պաշտպանում էիր սրան, նրան, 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 եւ բա 2016 թվին, որ դու ցույցի էիր դուրս եկել սրան, նրան, այն, նրա համար, չի նշանակում, որ դու ես արել այդ ամեն ինչը, եթե չկարդաս այդ գիրքը, ես քո համար կխաղամ ներկայացում, դու մենակ նայի,